Ռուսներն ասում են, մենք բերել ենք, հիշում եք Խովաևի պլանը, որով Արցախի ստատուսը հետաձգվում էր։ Այդ պահին հիմա նրանք, ասում են, այ դուք այս որոշումով նախ զրկեցիք մեզ այդ քաղաքականությունը վարելուց, եւ երկրորդ, եթե մենք ճանաչում ենք Ղարաբաղ Ադրբեջանի մաս, դե նրանք էլ Լաչինում անում են ինչ պետք է անեն, իրենց մասն է։ Դուք եք ճանաչել, մեզ չթողեցիք, որ մենք պաշտպանենք, որոշակի փոխփոխեցիք։ Շատ լավ, առաջին արձանագրումը, որ Պրագայի համաձայնությունը ձեռք է բերվել այն արձանագրումից հետո, լրացուցիչ, երբ ըստ էության արձանագրվել է, որ Ռուսաստանի այդ առաջարկությունը այլևս ակտուալ չէ, որովհետև Ադրբեջանը մերժել է այդ առաջարկությունը եւ Ռուսաստանը այդ մերժման բերումով այլևս հիմքեր չունի պնդելու այդ առաջարկությունը։ Սա առաջինը, երկրորդը, երբ որ այդ առաջարկությունը եղել է, այդ առաջարկությունից առաջ Ռուսաստանը երկու անգամ առնվազն ամենաբարձր մակարդակներով արձանագրել է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգայնորեն Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում է։ Երրորդը, Պրահայի պայմանավորվածությունը եւ որևէ պայմանավորվածություն չեն չեղարկել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ կողմերի վրա դրված պարտավորությունները։ Այսինքն, այդ մեկնաբանությունները անելուց հետո պետք է անդրադառնալ մի հարցի. արդյոք 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ուժի մեջ է, թե ոչ։ Մենք կարծում ենք, որ ոչ թե կարծում ենք, ակնհայտորեն ուժի մեջ է, եւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը որևէ կերպ չի չեղարկել եւ չէր կարող չեղարկել 1991 թվականի Ալմատի հռչակագիրը, որովհետեւ Ալմատի հռչակագիրը ըստ էության եւ Հայաստանի, եւ Ռուսաստանի, եւ Ադրբեջանի, եւ ԱՊՀ մյուս երկրների անկախության հռչակագիրն է, արդեն դե յուրե փոխադարձաբար ճանաչելու իմաստով։ Նոյեմբերի 9-ի մենք ինչ խնդիր որ ունենք, Լաչինի միջանցքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ հաստատված ինստիտուտ է եւ այնտեղ սահմանված են կողմերի իրավունքները եւ պարտականությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ուժի մեջ է, շարունակում է մնալ ուժի մեջ։ Եվ նրա ուժի մեջ մնալը կապ չունի ոչ 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հետ, ոչ էլ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի պայմանավորվածության հետ, որը հղում է անում 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը։ Ես ուզում եմ ասեմ, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության ստորագրման պահին եւ նրանից հետո Ալմատայի հռչակագիրը եղել է եւ շարունակում է մնալ եւ Հայաստանի, եւ Ռուսաստանի, եւ Ադրբեջանի օրենսդրության անբաժանելի մաս է։